Բարևներ բոլորին, ժողովուրդ ջան։ Հա, մի զարմացեք, ես հենց հիմա գտնվում եմ Ամերիկայում, ավելի կոնկրետ Կար Comedy ստուդիայում ու Կարոն այ այնտեղ է։ Ու ես վստահ եմ, որ ձեզ հետաքրքիր է, թե ոնց ենք նկարել այս տեսանյութը։ Այսօր Magic Land-ում իմ 8 հետևորդները մրցելու են իրար դեմ։ Նարնջագույն թիմը կապույտ թիմի դեմ։ Ամեն թիմում լինելու են 4 հոգի, ովքեր պետք է անեն իրենց առավելագույնը, որպեսզի հաղթեն։ Իսկ հաղթելու համար հարկավոր է հավաքել հնարավորինս շատ ֆիշկաներ։ Ուրեմն դիտեք վլոգը ու տեսեք ինչպես ենք նկարել։ Բարի դիտում։ Ժողովուրդ ջան, ուրեմն հենց նոր նկարում էի իմ նոր տեսանյութը ու շատ կարևոր զանգ ստացա։ Պարզվեց այսօր երեկոյան նկարելու ենք Կար Comedy նոր տեսանյութը։ Վստահ եմ ունենալու ենք գժական ու շատ հավես նկարանում։ Մնացեք ինձ հետ, դիտեք իմ վլոգը սկզբից մինչև վերջ։ Դե իսկ ես գնամ մոնտաժ անեմ ու մի քիչ քնեմ, որ գիշերը ունենանք էներգիա։ Իսկ հիմա պառկում ենք քնելու, որպեսզի ժամին զարթնենք ու շարժվենք։ Գիշերային նկարահանում ենք ունենալու։ Դուք էլ քնեք։ Այսինքն նայեք, նոր քնեք։ Ժողովուրդ ջան, ես զարթնել եմ ու կանանց եմ խոսում, որովհետև համարյա բոլորը քնած են, բայց մենք գնում ենք նկարահանման։ Ես այս տեսանյութում 6925 անգամ հագուստափոխվեցի, բայց ոչինչ։ Ժողովուրդ ջան, մենք արդեն հասանք մոլ ու մոտավոր 10 րոպեից կսկսենք մեր հավես նկարները ու ես ընկնում եմ ավտոյի տակ։ Ժողովուրդ ջան, մենք արդեն մոլում ենք, հիմա գնում ենք Magic Land։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ամբողջովին մոլը փակ է ու մենք սկսում ենք մեր նկարահանումները։ Մնացեք մեզ հետ։ Ժողովուրդ ջան, մենք արդեն տեղում ենք ու սկսում ենք, կար ոնց է տրամադրությունը։ Հոգնած։ Դե սկսենք։ Բայց լավ։ Բարև ձեզ, սիրելի Նարեկի հետևորդներ։ Այո, սկզբում նկարանում ենք։ Հա, շատ ուժեղ նկարում ենք ունեն, դու լավ տրամադրի, որ Այո։ բանում կրես։ Դեզ էլ։ Ժողովուրդ ջան, արդեն շորերը ստացանք, գնում ենք փոխվելու։ Դե ինչ, ժողովուրդ ջան, արդեն փոխվեցինք, գնում ենք, մենք հեսա սկսում ենք, տրամադրությունը ահա որ բարձր է։ Մնացեք մեզ հետ։ Հա, ու լայքն ու բաժանորդագրությունը չենք մոռանում։ Ժողովուրդ ջան, առաջին փուլը բատուտն է։ Դե ինչ, մենք գտնվում ենք առաջին փուլում եւ առաջին փուլը կոչվում է բուրգ։ Ինչու բուրգ։ Քանի որ պետք է հերթականությամբ բատուտի վրա թռնելով գնաք ցատկեք փափուկ քառակուսի սպունգերի մեջ, հնարավորինս շատ վերցնեք, այնուհետև նույն ձև ցատկելով հետ գաք եւ սարքեք բուրգ։ Ունեք ընդամենը 5 րոպե ժամանակ։ Որ թիմը փուլի վերջում հավաքեց ամենաշատ սպունգերը, այդ թիմն էլ կստանա 10 ֆիշկա։ Ահա մեր բուրգը։ Հուսով եմ հաղթելու ենք։ Իմաստը այն էր, թե ով ավելի մեծ բուրգ սարքի, իրանց ավելի շատ պատա, բայց դե ինձ թվում է հաղթելու ենք, տեսնենք։ Նկարում ես քեզ։ Իսկ ոնց է տրամը, ոնց է անցնում սա նկարահանումները, ասալ է։ Անկեղծ։ Անկեղծ։ Հա։ Դες շարունակ։ Ոնց ասեմ, ժողովուրդ ջան, անցնում է շատ լավ անցնում։ Այո։ Այո, միանշանակ, որովհետև հավատում ենք մենք։ Այո, հավատացեք ձեզ։ Կար, Սամոյին հարցրեցի տրամադրության համար, հիմա մի հատ էլ դու ասա, տրամը ոնց է։ Հոգնած։ Այսօր Կարոն հոգնած է շատ, բայց լավ է անցնում շատ։ Պատրաստ ենք։ Այո։ Ձեզ հաջողություն եմ մաղթում։ Ժամանակը գնաց։ Արագ, արագ, արագ։ Ձեզ տեսնեմ, ձեզ տեսնեմ։ Դավայ, կարաս, կարաս, կարաս։ Օրո, ես ինչ պրոֆեսիոնալ ես դու։ Ահա։ Ժամանակը գնում է, արագացնում ենք, արագացնում ենք, արագ, արագ, արագ։ Ուղղակի թեժ է անցնում Magic Land-ում։ Արագ, արագ։ Ոնց է տրամադրությունը։ Հաղթելու եք։ Երևի։ Ինչ երևի, էլի հավատա քեզ։ Հավատա քեզ։ Օրո։ Էս ինչ սիրուն է։ Կապույտների թիմի բուրգը այս տեսքը ունի, իսկ նարնջագույնների թիմի բուրգը այս տեսքը ունի արդեն։ Օրո, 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 ինչքան ես բերում։ Բան չի մնացել, ժամանակը ավարտվում է։ Քեզ տենամ, քեզ տենամ, դավայ, դավայ։ Էս ինչ ճկուն են երեխեքը, ապշած եմ ես։ Ժամանակը, ժամանակը, նայեք, ժամանակ չկա, արագացրեք։ Վերջանում է 5 վայրկյան, արագացրեք։ 3, 2, 1։ Ժամանակը ավարտվեց։ Չեմ հավատում, հələ խնդրում եմ ստեղ նայեք, էս ինչ է։ Վերջապես եկավ սպունգերը հաշվելու ժամանակը։ Ինչ եք կարծում, դուք եք հաղթելու։ Այո։ Քանի հատ սպունգ կա ձեր մոտ ըստ ձեզ։ Ինձ թվում է 50 կամ 50-ից ավել։ Նարնջագույններ, դուք ինչ եք մտածում, քանի հատ սպունգ կա ձեր մոտ։ 60-ից 70։ Մի 3000 կլինի։ Սկսում ենք կապույտների սպունգերը հաշվել։ Գնացինք։ 1, 2, 3, 9, 10, 24, 25, 30, 40, 51 և ամենավերջինը 52։ Են կապույտներ, ինչ եք մտածում, հաղթել եք թե պարտվել եք։ Հաղթել ենք։ Անկեղծ։ Հələ իրանցի քանակը նայեք, վստահ եք որ հաղթել եք։ Նարնջագույններ, հերթը հասավ ձեզ։ Տեսնենք կկարողանաք 52-ից ավել հավաքած լինել, թե ոչ։ Հաշվում ենք։ 10 20 40 50 Ժողովուրդ, 52 եք, չէ՞։ Այո։ Բախի եք տենց ուրախ, հələ ստեղ նայեք, իրանք ինչքան են՝ 51, 52, 53, 54, 55, 56 և 57։ Շնորհավորում եմ, առաջին փուլում դուք հաղթող եք ճանաչվում։ Հաշիվն 1-0 օգուտ նարնջագույնների և նարնջագույններ, շնորհավոր։ Նարնջագույններ, դուք այս փուլում ստացաք 10 հատ ֆիշկա։ Ֆիշկաներ ունեք դուք արդեն, դուք արդեն ֆիշկաներ ունեք։ Առաջին անգամ ֆիշկա ունենք։ Ժողովուրդ, առաջին փուլը հաղթեցինք։ Այո, նարնջագույնները առաջատարն են, 1-0 հաշվով հաղթում են կապույտներին։ Տեսնենք, տեսնենք ինչ ա լինելու։ Հուսամ մինչև վերջ կհաղթենք։ Երկրորդ փուլը կարծինգա, հուսամ կհաղթենք։ Դե ինչ, մենք արդեն երկրորդ փուլում ենք և այս փուլում մեր շատ սիրելի մասնակիցները պետք է քշեն կարտինգ, որ թիմը ամենակարճ ժամանակահատվածում կարողացավ երթուղին անցնել ու հասնել նույն վայրը, նա էլ այս փուլում կստանա միավորը ու ամենակարևորը կստանա 10 ֆիշկաները, որի համար էլ եկել ենք պայքարելու։ Պատրաստ ենք։ Այո։ Ավելի բարձր, սենց վատ ա, սենց վատ ա տրամադրությունը, բարձր։ Այո։ Պատրաստ ենք։ Դու դուխ ես տալի ընկերոջը, դու էլ արագ ես քշում։ 3, 2, 1, գնացինք։ Արագ, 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 արագ։ Հաղթելու ենք մենք, հավատում ենք մեր ժողովուրդ, իսկ դուք մեզ հավատում եք։ Մի հատ մեկնաբանություններում լիքը նարնջագույն սրտիկներ եք դնում։ Ուրեմն մենք հեսա խփում ենք, բայց դուք դնում եք լայքերը, բաժանորդագրվում եք, իսկ մենք քշում ենք այնքան լավ անցնում, մի հատ նայեք։ Դուք Տեսնենք նարնջագույնները կապույտներից արագ կլինեն, թե ոչ։ Չգիտեմ։ Եկան գցում են տակը, արագ, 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 արագ։ Նարնջագույնները էս ինչ ակտիվ են, վախում եմ։ Մենք իսկական հայ վարորդ ենք, ոնց տենում ենք, տենց քշում ենք։ Մի քիչ էլ ինձ ժամանակ տվեք խոսալու։ Նարնջագույնների աստղային ժամն ա։ Նարնջագույն սրտիկներ դրեք։ Համ շատ արագ են, համ շատ ակտիվ։ Արագ, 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 գազ դու, գազ դու, գազ։ Հաղթում ենք, ժողովուրդ։ Գնացինք դիմավորելու և ստոպ։ 1 րոպե 53 վայրկյան։ Նարնջագույնները դեռևս առաջատարն են։ Երեխեք, պատրաստ եք լսելու արդյունքները։ Կապույտները կարողացան անցնել 4 րոպե 7 վայրկյանում։ Մի հատ ծափահարենք ինքներս մեզ։ Նարնջագույնները, ուշադրություն, 3 րոպե 50 վայրկյան։ Նարնջագույններ, շնորհավորում եմ։ Կապույտներ, բայց սենց չեղավ։ Արդեն ես ջղայնանալու եմ։ Մյուս փուլում ձեզ տենամ։ Մի հատ ցույց կտաք նարնջագույններին, որն ա ձեր իրական ուժը։ Ես վստահ եմ, որ դուք էլ եք շատ ուժեղ, հա։ Սենց չեղավ, բայց նարնջագույններ, ես հպարտ եմ ձեզանով, ապրեք։ Երկրորդ փուլը եւս հաղթեցինք։ Կարող եք շնորհավորել մեկնաբանություններում ու ամենակարևորը, դրեք լիքը նարնջագույն սրտիկներ։ Մենք հոգնած ենք, անգամ մազերն են սա խառնվել։ Մի քիչ հանգստանանք ու անցնենք երրորդ փուլին։ Այսա շատ դժվար է լինելու, բայց մենք նարնջագույններս էլի կհաղթենք։ Ինչ, մենք հասանք լազեր թագի փուլին, հուսով եմ այս փուլում էլ կհաղթենք։ Մենք արդեն երրորդ փուլում ենք և այս փուլը կոչվում է laser tag։ Գիտեք laser tag-ը ինչ ա։ Այո։ Պետք է հնարավորինս ուղիղ նշան բռնեք ու իրար կրակեք լազերով։ Որ թիմը հակառակորդ թիմին կրակի ամենաշատը, այդ թիմն էլ կհաղթի ու այս փուլում կստանա ֆիշկաները։ Ձեզ տեսնեմ, ձեզ տեսնեմ։ Կապույտներ, կապույտներ, դեռ 0 եք։ Այս փուլում մի հատ ձեր ուժերը ցույց կտաք։ Դե ինչ, բացվում ա նոր աշխարհ ձեր համար։ Հələ խնդրում եմ ստեղ նայեք։ Այս մթության մեջ խաղալու եք laser tag ու սատկացնեք իրար։ Մենք պատրաստ ենք մարտի։ Զգոն ենք լինում, ուղեղը միացրած, որպեսզի հնարավորինս շատ կրակենք հակառակորդին։ Գնացինք։ Ներսում կան 4 տեսախցիկներ, որոնցով ես հետևելու եմ երեխաներին, և իմ ձեռքում կա հատուկ միկրոֆոն, որի շնորհիվ իրենք ինձ լսելու են ներսում։ Խաղը համարում եմ սկսված, գնացինք։ Են կապույտը գտավ նարնջագույն, կապույտը գտավ նարնջագույնին, նարնջագույնը հետևից գնաց կապույտի։ Իրար դեմ դիմաց են։ Ժողովուրդ, բոլորին սպանում ենք, ես ինչ ենք անում։ Ժողովուրդ, տնեց հետաքրքիր ա, տեսնես այս փուլում կապույտները գոնե կհաղթեն նարնջագույններին, թե էլի նարնջագույնները ուժեղ կգտնվեն ու միավորը իրենցը կլինի։ Տեսնենք, տեսնենք։ Ահա կապույտը խփեց նարնջագույնին։ Արա, խնդրում ես, նարնջագույնն այն է փախնում է կապույտից։ Չէ, կապույտները ոնց որ ուժեղ են։ Ահա որ անկանխատեսելի փուլ է։ Ոնց է փախնում։ Միշտ մեր այդ հեշտ պայքարի մեջ են, հենց հիմա փոքրացրու վիդեոն ու միացիր ալիքին։ Մնացել է ընդամենը 30 վայրկյան, որ խաղը ավարտվի։ Լուրջ եմ ասում, պատկերացում ընդհանրապես չունեմ, թե որ թիմն է հաղթելու, բայց այս փուլում եթե անկեղծ կապույտներին եմ երկրպագում, որովհետև գոնե ուզում եմ այս փուլում իրենք ստանան միավորը ու ոնց հասկանում եմ, բավականին ակտիվ են եղել կապույտները։ Տեսնենք, տեսնենք վերջում արդյունքները ինչ ա լինելու։ 3, 2, 1, խաղը ավարտվեց։ Վերջ, խաղը ավարտվել է։ Ես գիտեմ արդյունքները։ Ուրեմն մեր լազեր թագը վերջացավ ու մոտ 40 հոգու ես եմ սպանել ու վստահ եմ մեր նարնջագույնների թիմը անպայման հաղթելու է։ Հետաքրքրում ա, թե ով ա հաղթել։ Լավ, ուշադրություն, ասում եմ, կապույտների թիմը նարնջագույններին հարվածել է 640 անգամ, այսինքն այո, 640 անգամ լազերով դիպչել եք ձեր հակառակորդ թիմին։ Իսկ նարնջագույնները կապույտներին հարվածել են 610 անգամ։ Այո, այս փուլում հաղթող է ճանաչվում կապույտների թիմը, վերջապես։ Ժողովուրդ ջան, ցավոք այս փուլում պարտվեցինք, բայց մագլցումների փուլում վստահ եմ կհաղթենք։ Հույսերն չեն կտրում ու հավատում ենք մեզ։ Մենք արդեն գտնվում ենք չորրորդ փուլում, որը պարանների քաղաքն է։ Ինձ թվում է, սա ամենադժվարն է մեր այսօրվա չելենջներից։ Ով ունի ձեզանից բարձրության վախ, եկեք հասկանանք։ Դու էլ ով ունի բարձրության վախ։ Դու էլ։ Էս ինչ շատ են բարձրության վախ ունեցողները։ Երեխեք, դուխով ենք լինում, ամենակարևորը դուխները տեղը։ Այսօր մեր վախերը հաղթահարելու օրն է։ Եղավ, պայմանավորվեցինք, վախենալ չկա, որովհետև կապված եք լինելու վերևից, ընդհանրապես տարբերակ չկա ընկնելու, ամեն ինչ շատ ապահով է, ուշադիր ենք լինում ամենակարևորը։ Այս փուլը ունի երկու կանոն։ Ամենաառաջին կանոնը, որ պետք է լինեք շատ արագ, քանի որ որ թիմը ամենաարագը անցնի ամբողջ ճանապարհը, նա էլ այս փուլում կհաղթի։ Բայց արագ լինելու հետ մեկտեղ պետք է լինեք շատ համախմբված, շատ պետք է իրար թև ու թիկունք լինեք ու իրար դուխ տաք, որ այդ արագությունը ստացվի։ Պայմանավորվեցինք։ Պատրաստ ենք։ Այս փուլում առաջինը սկսում ենք նարնջագույնների թիմից։ Գնացինք, դուխով, դուխով, գնացինք։ Մենք արդեն պատրաստ ենք, ես նարնջագույնների հետ լինելու եմ նույն ճանապարհի վրա, ոգևորված ենք։ Վախեցած ենք։ Վախերը թողնում ենք, վախ չկա։ Եվ ուշադրություն, ժամանակը գնաց։ Գնացինք, եկեք, եկեք։ Դուխով, դուխով։ Պարաններից բռնվի, նայեք։ Ներքև մի նայի։ Չենք դողում, չենք դողում, բա, այս ոնց ես դողում։ Ժամանակը ընթանում արդեն 2.5 րոպե ա, նարնջագույնները ճանապարհին են։ Արագացրեք, արագացրեք, ժամանակը գնում է։ Ոնց են էմոցիաները, ոնց են։ Հիանալի, շատ լավ է։ Ոնց է։ Բոմբ։ Շարունակում ենք, արագ, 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 երեխեք, արագ։ Ժամանակը շատ քիչ է, ժամանակը քիչ է, արագ։ Գնա հետ, գնա հետ։ Ադա բռնել եմ, որ շատ։ Չենք վախենում, այսօր վախերը հաղթահարելու օր է։ Արագացրեք, արագացրեք, ժամանակը շատ արագ անցնում, արագ։ Ես արեցի սա։ Արա, ես արեցի։ Նարեկը այսօր հաղթահարեց իր վախը, Այո, նենց ես որ տոնո ինչ տոնական եմ։ Նենց որ այս էմոցիաների համար լայքում ենք այս վիդեոն։ Ապրես, տեսա՞ր, որ վախենալու բան չկա։ Ժամանակի մասին լրիվ մոռացել ենք, արդեն 6 րոպե 20 վայրկյան անցել է։ Արագացրեք, ժողովուրդ, արագ։ Արդեն ավարտին եք մոտենում, արագ, արագ, արագ։ Երկուսս մնացի, կարեկ եկեք, պետք է ստոպ տամ արդեն, արագ, արագ, արագ։ 7 րոպեում, ըհը, եւ վերջ։ Նարնջագույնները անցան ուղիղ 7 րոպե 1 վայրկյանում։ Շնորհավորում եմ։ Հə, նարնջագույններ, ոնց է էմոցիաները։ Շատ լավ, ես հաղթարեցի իմ վախը։ Բա, տենում ես։ Ինչ եք կարծում, կապույտները ավելի արագ են լինելու, քան դուք։ Ոչ։ Մեկ անգամ էլ եմ հիշեցնում, սա նարնջագույնների րոպեն է։ 7 րոպե 1 վայրկյան։ Այս փուլում կապույտների թիմը սուպեր արագ ու սուպեր միախմբված գտնվեց, ընդամենը 4 րոպե 38 վայրկյանում անցավ պարանային այգին, հաղթելով նարնջագույններին։ Հաշիվը դարձավ 2-2։ Ժողովուրդ, ես իմ վախը հաղթարեցի բարձրությունից։ Քանի որ ես վախս հաղթարեցի, չգիտեմ այս փուլում կհաղթենք թե կպարտվենք, բայց ես որ իմ վախը անեցի, ես արդեն հաղթած եմ ինձ համարում։ Ժողովուրդ ջան, ես չգիտեմ ասեցի թե ոչ, բայց հիմա Ժամը 4-ն է, այսինքն շուտով լուսաբացն է լինելու։ Ջան, արդեն վերջին փուլն է, հուսամ այս փուլում կհաղթենք։ Վերջապես մենք գտնվում ենք սուպեր ֆինալում։ Ոնց է տրամադրությունը։ Բայ մի ինչ լավ է, քանի որ վերջապես ես եկա այս որոշմանը, որ պետքա իմ մանկության ամենասիրելի խաղերից մեկը բերեմ հետ ու փոխանցեմ նոր սերնդին, քանի որ ֆիշկա խաղը կապված է եղել իմ մանկության ամենահավես ու հիշարժան պահերի հետ։ Ընդամենը 5 րոպեն պտտում եմ եւ 5 րոպեվա ընթացքում որ թիմը կարողացավ մյուս թիմից ամենաշատ ֆիշկաները հաղթել, այդ թիմն էլ կճանաչվի այսօրվա հաղթողը եւ կստանա մրցանակ։ Պատրաստ ենք։ Այո։ Ուշադրություն, ֆիշկաները դնում ենք իրար վրա։ Անում ենք չինգաչունգ հասկանալու համար, թե ով է սկսում խաղը։ Գնացինք։ Պարզ է արդեն ով է սկսում։ Այո։ Ուշադրություն, 5 րոպեն, գնաց։ Ձեզ տեսնեմ։ 5 րոպեն գնում է խաղը թեժ է անցնում։ Տեսնենք ինչ է ստեղ կատարվում։ Հեն աղջիկներով է հաղթում։ Դեռևս ես եմ հաղթում։ Ինչպես տեսնում եք, նոր սերունդի երեխաները ահա որ շատ են սիրել ֆիշկա խաղը։ Չեմ Հաղթեցի, հաղթել եմ։ Խոսքս կիսատ մնաց, հետևումս առաջին հաղթողը կա արդեն։ Իսկ դու կարող ես նվեր ֆիշկաներ ստանալ ընդամենը Magic Land այցելելով եւ այստեղ խաղալով խաղեր։ Այո, Magic Land-ում ընդամենը խաղեր խաղալով, իմ ու Magic Land-ի կողմից կստանաս քո նվեր ֆիշկաները ու կապ չունի թե քանի հատ ֆիշկա ունենաս հավաքած, քանի հատ ֆիշկա էլ որ ունենաս, դու արդեն դառնում ես խաղարկության մասնակից ու հնարավորություն կունենաս ստանալու 10 PlayStation 5-երը։ Այնպես որ նոր սերնդի երեխաներ, սկսեք խաղալ ֆիշկա։ Իսկապես հիանալի նոստալգիկ խաղ է ու վստահ եմ, որ շատ-շատ եք հավանելու այդ խաղը։ Այնպես որ այցելեք Magic Land ձեր ֆիշկաները ունենալու համար։ Մանրամասները վիդեոյի ներքևում է։ Ներբեռնեք Magic Land-ի հավելվածը, որպեսզի դառնաք խաղարկության մասնակից։ Բան չմնաց, մի քանի վայրկյան եւ վերջ։ Վերջ, ժողովուրդ, 5 րոպեն ավարտվեց։ Այժմ հաշվում ենք ֆիշկաները հասկանալու համար, թե որ թիմն է կարողացել ամենաշատ ֆիշկաները հաղթել հակառակորդ թիմից։ Ում ամենաշատը եղավ, նա կճանաչվի այսօրվա մրցույթի հաղթող։ Եվ 23 հատ։ 23, իսկ նարնջագույնները 17։ Կապույտները ճանաչվում են այսօրվա հաղթող։ 3-2 հաշվով հաղթում են նարնջագույններին։ Կապույտներ, հիշում եք իմ խոսքերը, ինչ է ես ասում։ Հավատում ենք մեզ ու հաղթում ենք։ Տենց էլ եղավ։ Կյանքը հիշեք, կյանքը աստիճան է։ Կարող է մի վայրկյան առաջ ներքևում լինես, բայց հենց մոտիվացվում ես, կարող է միանգամից այ տենց բարձրանաս վերև։ Ու դա կյանքի բոլոր փուլերում է տենց։ Հենց որ սիրելի հետևորդներ, այս ամեն ինչը ինքներդ տեսաք, սա նշան է, որ հենց դու, այո, հենց դու կյանքում չհանձնվես։ Եթե ունես նպատակ, ամեն ինչ արա քո նպատակի համար, ինչպես ես եմ ասում, հավատա քեզ ու քո նպատակներին, ինչպես կապույտների մոտ հաջողվեց։ Մենք մյուսին կհաղթենք, մյուսին։ Այո, դուք մյուսին կհաղթեք, բայց լուրջ եմ ասում, հալալա, դուք իսկապես շատ ուժեղ էիք այսօր, ապրեք։ Ժողովուրդ ջան, ցավոք պարտվեցինք, բայց ոչինչ։ Այո, ոչինչ։ Մյուս խաղին հաստատ կհաղթենք։ Ժողովուրդ, ավարտեցինք ու մենք էլ ստացանք նվեր, շատ հետաքրքիր էր։ Ճիշտ է, պարտվեցինք, բայց շատ ուրախ ենք։ Սկզբից բայց լավ էլ հաղթում էիք։ Դե հա, բայց մյուսին անպայման կհաղթենք։ Իսկ դուք դնում եք լայքերը, բաժանորդագրվում եք, իսկ մենք դեռ Չմոռանաս, Այո։ հանկարծ գալու եմ, նայեմ։ Այո։ Այժմ եկավ նվերները տալու պահը։ Գնացինք։ Վիդեոն մոտենում է իր տրամաբանական ավարտին եւ հաղթողները իմ կողմից ստանում են իմ դպրոցական պայուսակներից, որոնց մեջ գտնվում է իմ գրենական պիտույքները։ Սա ձեզ։ Հաղթողներ, այս պայուսակով կգնաք դպրոց ու լավ կսովորեք։ Ամենակարևորը, որ ձեր ծնողները ձեզանով հպարտանան։ Բայց ես վատ եմ զգում է ձեր համար։ Հիմա դուք առանց տենց նվեր գնալու եք տուն։ Դե լավ, ոչինչ, չենք տխրում։ Լուրջ չենք տխրում։ Մյուս անգամ, հա։ Մյուս անգամ կհաղթենք։ Մյուս անգամ կհաղթենք։ Բայց ոնց կարայի սենց տխուր նոտայի վրա թողեի։ Երկրորդ տեղ դուք նույնպես ունեք անակնկալներ, էլի դպրոցական պրոդուկտներ իմ կողմից, այստեղ գտնվում է իմ արտադրանքները։ Ուրախ եք։ Այո։ Հուսով եմ վայելել ես վիդեոն սկզբից մինչև վերջ։ Հիմա ինչ ենք միասին գոռում։ Հավատա քեզ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Ցտեսություն։ Դե ինչ, ժողովուրդ ջան, մենք արդեն տանն ենք, ավարտեցինք մեր հրաշալի ներկայացումները։ Արդեն լուսաբացն է, ժամը 7-ն է, ու մենք ստացել ենք նվերներ։ Ճիշտ է, պարտվեցինք, բայց Կարոն մեզ առանց նվերներ չթողեց։ Եկեք տեսենք ինչ ենք ստացել։ Հավատա քեզ, շատ գեղեցիկ տետրեր, որը մաթեմատիկա է, սա անպայման ես կօգտագործեմ։ Հավատա քեզ, ֆլոմաստերներ, որոնցով ես կնկարեմ։ Հավատա քեզ, մատիտներ, որոնցով ես եւս կնկարեմ։ Հավատա քեզ, գրչատուփ։ Եկեք տեսնենք։ Հավատա քեզ բրիլոկ, որ ես միշտ կօգտագործեմ։ Հավատա քեզ ռեգիններ։ Եվ իհարկե, հավատա քեզ շապիկներ։ Օր 2, ժողովուրդ ջան, այսօր էլի նկարահանման ենք։ Ուշացանք, գնացինք, եկեք։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ես արդեն հասել եմ ու հեսա սկսում ենք։ Իսկ դուք մի մոռացեք դնել լայքերը ու բաժանորդագրվել։ Տրամադրությունը ո՞նց է։ Չքնած։ Իսկ քոնը սա։ Չենք քնել նույն ձևի։ Բայց վստահ եմ հետաքրքիր նկարահանում ենք ունենալու։ Այո, հայտնվեցի Հայաստանում, քանի որ շատ էի կարոտել չէներգետիկը։ Գնանք գնելու։ Քանի որ դեռ Լոս Անջելեսում չկա չէներգետիկ, այսինքն ստիպված եմ ամեն անգամ Լոս Անջելեսից տեղափոխվեմ Հայաստան, գնեմ չէներգետիկ ու էլի հետ գնամ Լոս Անջելես։ Դե գնումներս պարտադիր անում եմ Իդրամով։ Իա, կարճ է։ Ինչ ես անում։ Ես կվճարեմ։ Ես խանգարում։ Ես կվճարեմ։ Դուք էլ կարող եք Իդրամ Ջունիորով ընդամենը մեկ հպումով վճարել, բա Կարո ջան։ Վայ, էս հիմիկվա երեխեքը։ Շուտ մեծացաք, հա։ Կարող եմ իմանամ ինչի արեցիր։ Բա Ամերիկայից եկել ես, պատիվ չտա։ Հիմիկվա երեխեքը ինչ որ շատ մեծ են։ Դու էլ կարող ես ներբեռնել Իդրամ Ջունիորը ու քեզ զգալ իրական մեծ։ Իսկ ես հետ վերադառնամ Լոս Անջելես։ Վերջապես ավարտեցինք, ունեցանք հրաշալի օր։ Այսօրվա վլոգը այսքանն էր, հուսով եմ ձեզ դուր եկավ, եթե այդպես է դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք, իսկ մենք դեռ կհանդիպենք։